Բարև ձեզ, եթերում տեսլականն է։ Այսօր սիրով հյուրընկալել եմ պայծառատես Կարեն Ափոյանին։ Նա եկել է, որպեսզի բացի փակագծերը։ Մնացեք մեզ հետ, նա կարևոր ասելիքով է եկել։ Ադրբեջանը բառացիորեն իր փոսն է փորում։ Գոլոշին դեռ դուրս չի եկել, էլի։ Այդ գոլոշին Ադրբեջանից է դուրս գալու։ Այո։ Հիմա հետաքրքիր ինֆորմացիա է։ Լուրջ աշխատանքներ է գնում տիեզերական ուժերի կողմից, աստվածային ուժերի կողմից։ Երկրաշարժների շնորհիվ և հետևանքով Ադրբեջանը գետնին է հավասարվելու։ Իսկ իրենք իրենց են ոչնչացնելու, վաղթը ուշ լինելու է լուրջ աղետ։ Էրդողանը օգտագործում է Ալիևին և դեն է նետելու։ Արժանանում է հարվածների։ Կան ուժեր, որ ռեալ աշխատում են Հայաստանի վրա։ Անկեղծ ցավոտ հարցը չեմ ուզում այդ հարցին պատասխանել։ Հատարապես մի տարվա մեջ երկու լուրջ ատոմային աղետալի մարտակործան պայքյուն։ Ես դա տեսնում եմ, բառացի տեսնում եմ։ Բարև ձեզ, Կարեն։ Ողջույն, Արեք ջան։ Շնորհակալ եմ, որ այսօր այստեղ եք։ Շնորհակալ եմ ես էլ։ Ինչ եք կարծում, Ադրբեջանում տեղի ունեցող այդ երկրաշարժները պիկին հասնելու են, ու կա տեսակետ, որ երկրաշարժների շնորհիվ և հետևանքով Ադրբեջանը գետնին է հավասարվելու։ Մանավանդ գիտենք, թե ինչեր են գտնվում Ադրբեջանում, նավթահորեր, նավթահանքեր։ Արդեն անխուսափելի է ամեն ինչը տեղի ունենալը, բայց ոչ ոք, հիշեք, երկրաշարժների դեպքում, կոնկրետ երկրաշարժների, մինչև այսօր գիտությունը չի կարող ճշգրիտ ժամկետ ասել։ Աշխարհում չկա միտեղ, որ հստակ կարող են երկրաշարժ կանխատեսել։ Դրա համար կարող են մոտավորապես որոշակի ուսումնասիրությունների արդյունքում ժամկետներ ասել։ Բայց հստակ ոչ ոք չի կարող ասել, որովհետև դուք որպես պայծառատես ինչ եք կանխատեսում, վերջին շրջանում են հատկապես ակտիվացել այդ երկրաշարժները Ադրբեջանում։ Եվ դրանք ինչի մասին են խոսում և ինչ ընթացք են ունենալու։ Իմ կանխատեսումներով, իմ զգացողություններով, սենց ասեմ, այդ երկրաշարժները ժամանակ առ ժամանակ դատարելու են, բայց ամեն անգամ ակտիվանալուց սկսում է թափավակել։ Այսինքն ռեզոնանսը իմ զգալով դանդաղ, բայց գնում է դեպի մեծացման։ Այսինքն կա որոշակի կրիտիկական հատված, որ դրանից հետո արդեն մեծ աղետի վտանգն է։ Այս պահին մոտ ապագայում դենց մեծ աղետ չկա որպես երկրաշարժի տեսքով այդ զոնայում, էներգետիկ պլանում չկա, բայց որոշակի դենց մանրավերահատություններ, ցնցումներ, որը ինչ-որտեղ խուճապ է առաջացնելու, լինելու է, բայց որպես այդպիսին, որ միանգամից ինքը կործանվի, չէ, դեռ չկա այդ ինֆորմացիան, դեռ չեմ զգում։ Փորձեմ երկու կողմով դիտարկել այդ ամեն ինչը։ Նախ, Ադրբեջանը բառացիորեն իր փոսն է փորում, այսինքն այդքան նավթ հանելով և երկրի ընդերքին ոնց որ վնաս տալով, էկոլոգիական աղետի լուրջ աղետի առաջ կանգնած շատ լուրջ, որպեսի ոնց ասեմ, որը նպաստում է երկրաշարժների, ջրհեղեղների և նմանատիպ այլ ոնց որ ասած շոկի կամ տարբեր ձևի աղետների դրսևորման, այդ առաջինը, որ ինքն է նպաստել բառացիորեն իր շահի, իր փողի, իր կեղծ քաղաքականության համար, ոնց որ ասած իր տարածքը վերածելով ապագայում լուրջ վտանգավոր զոնայի։ Դրա համար, քանի որ գիտենալով կամ մասնագետների իրեն ասելով, որ վաղթը ուշ լինելու է լուրջ աղետ, ինքը փորձում է այդ ամեն ինչը կոծկելով ուղղությունը դնելով դեպի Արցախ, դեպի Լեռնային Հայաստան, այլ առհասարակ որտեղ որ այդ աղետի վտանգը քիչ է։ Մյուս կարևոր բանը, զուտ երկրորդ դիտարկումը, զուտ էներգետիկ պլանով նաե, որ այսինքն երբ որ տիեզերքում ցանկացած անձ կամ չգիտեմ ղեկավար կամ հանրություն, մարդկություն, երբ որ թույլ է տալի գիտակցաբար կեղցիկ, սխալ, սուտ և արյուն է թափում, ամենակարևորը դա է, երբ որ մարդ է մահանում ու անարտար ձևով, դա ոչ մի պատերազմ արտարացում չունի, ոչ մի ռազմական գործողություն արտարացում չունի իրենց ոնց որ ասած անկուշտ նկրտումների համար։ Այսինքն եթե մեր կողմից դիտարկենք, մենք պաշտպանում ենք մեր հայրենիքը, եթե մենք, այսպես ասած, ոչնչացնում ենք թշնամուն, տեղ մի քիչ տարբերություն կա,
որտեղ եթե մենք մեջ ոչնչացնենք, մեզ են ոչնչացնելու, ինքնապաշտպանություն է ընդունվում մեր մոտեցումը, բայց քանի որ իրենց կողմից էներգետիկ առումով մենք բացայտ տեսնում ենք ու աշխարհն էլ է տեսնում ցավոք լուրը, որ դա ագրեսիայի դրսևորում է, դա կուտակվում է այդ էներգիան ագրեսիան եւ բնական աղետները ենթարկվում են մարդկային էներգետիկ դաշտերին եւ ռեզոնանս են տալի, այսինքն արտահայտչի միջոցներով տարբեր դուրս են գալի, ոչ դրական բնականաբար, դա կլինի երկրաշարժ, ջրհեղեղ, ցունամի, շոկ, տապ եւ նմանատիպ այլ աղետներով։ Հիմա եւ Թուրքիայում է, որ դարերով 100 ամյակից ավել է մեր պատմական հայրենիքը վերածեցին մսկիտանոցի, այսպես ասած իրական կեղծ մսկիտանոցի, եւ կեղծ պատմություն հորինելով ոնց որ ասած տիրացան մեր հողերին, բնականաբար մեր բաստողումների հաշվին, նույնը այսպես անում է Ադրբեջանը եւ Իսրայելը, համար իրենք ենթակա են, արդեն իրենք պոտենցիալ են ստեղծել, դաշտ են ստեղծել, որպեսզի միանգամից տեղ ունեն այդ ամեն ինչը, ոչ թե մարդու ձեռքով, այլ բնության ձեռքով, որտեվ հողը բնությունը չի ներում, երբ որ ճիշտ չեն վերաբերվում իր այդ, դա մեզ էլ պետք է դաս լինի, որովհետև մենք էլ ենք ուզում ամուրսար շահագործենք, մենք էլ ենք ուզում շատ հանկերկան որ թունավորում են, մենք ճիշտ չենք վարվում, դրա համար մեր վրա էլ է գալի այդ աղետները, մենք էլ լիարժեք պաշտպանված չենք այդ առումով, համար մենք էլ պետք է վերանայենք, որ արդեն մոլորակային մասշտաբով արդեն մոլորակը չի դիմանում այսքան փորձություններին, մարտածին, թույներին, այսքան ամեն ինչին, որ ինքնաթունավորում է լինում եւ թունավորում է միլիարդավոր տարիներով ստեղծված աստծո կողմից ստեղծված բնորանը, որը նպատակն է դեպի մարդկանց տալ երջանկություն, ոչ թե դժբախտություն, բայց քանի որ մարդկությունը իրեն համարելով բարձրագույն էակ, բայց տարական կանոնները չի պահում աստծո ստեղծած բնության ստեղծած երևույթների հանդեպ, թե կենտանիներին ոչնչացնելով, թե բուսականություն, թե թթվածինը, թե երկրի ընդերքը, ինքը արժանանում է հարվածների, այսինքն մեր վրա էլ կա նման, այսպես ասած, ծանրացած կարմիչսկի վեր, որ մենք էլ ենք թունավորում մեր գետերը, շատ գյուղերում այդ խնդիրը կա, այդ թույները թույներով սնվում է ոնց որ բանջարեղենները, ծառները, եւ այդ դա մենք ուտում ենք, ինքնաթունավորում է տեղ ունենում, դանդաղ, բայց տեղի ունենում, որ ազդում է գենետիկայի վրա, շատ հիվանդությունների ակտիվացման վրա, բայց եթե համեմատենք զուտ Հայաստանի ու ընդհանրենք Ադրբեջանի էկոլոգիան, իրանցը խայտառակ վիճակում է, բայց իրանք թաքցնում են, բնականաբար չեն հայտարարում տարբեր պատճառներով, որպեսզի ժողովուրդը չթողեն դեղից փախնեն, բայց իրենց վրա հետևանքները ավելի վառ է երևալու ապագայում, ու ոնց որ արդեն իսկ երևում է, էլի, թե գիտակցության առումով, թե առողջության առումով, տարբեր առումներով, թե զուտ իրանց կյանքի գոյության առհասարակ, այսինքն իրականում տարածաշրջանը էներգետիկ պլանում ոնց որ մի կացա է, որը եփվում է, որը գոլոշին դեռ դուրս չի եկել, էլի, այդ գոլոշին Ադրբեջանից է դուրս գալու, այո, այսինքն որովհետև ինքնն է տարածաշրջանում ամենավտանգավոր քաղցկեղն, կարելի ասել քաղցկեղը, ոնց որ ասած ինքնաթունավորող եւ շրջակային թունավորող ամեն տեսանկյունից, թե էներգետիկ պլանում, թե ֆիզիկական պլանում, այսինքն դրա համար մենք պետք է նաեւ ունենանք այն գիտակցությունը, որտեղ այդ ինչից է գալի, ասեմ ինչից է գալի, իրանց մոտքի ինչու է այդպես, որովհետև իրենք իրականում չունեն հայրենիքի զգացողություն, իրանց մեջ չկա խորքային հավատ, քանի որ չկա ժողովուրդ, քանի որ չկա, այսինքն կեղծ ստեղծած է Իսրայելի կողմից որպես այդպեսին Թուրքիայի օժանդակությամբ, եւ իրենք չճանաչելով իրական իրենց ինքնություն, թե իրենք որտեղից են եկել, ուր են գնում, ուղղակի իրենք լավ ենթարկվում են որոշակի ուժերի, ոնց որ ասած, կազմակերպչական գործողություններին, իրենք զենք են օգտագործվում կոնկրետ Հայաստանի դեմ։
Այսինքն եւ դրանով որոշակի ձեռքբերումներ ունենալով հպարտանում են, բայց չեն գիտակցում, որ իրենք իրականում կարող դանդաղ է տեղ ունենում, այդքան նկատելի չէ, բայց կանգնած են շատ լուրջ էկոլոգիական աղետի առաջ, ես ցավում եմ ասում, որովհետեւ դա մոլորակի մաս է կազմում, ոչ ոք իրավունք չուներ այդ տարածքը վերածել այդպես աղետալի վիճակի, որ նաև Ռուսաստանում էլ է տեղ ունենում նմանատիպ բան, անտառներ են կտրվում, տայգան է ոչնչացվում, դրա համար հրդեհներն են այսքան շատացել, այսինքն մոլորակը հիմա ուզում է բեռնաթափվի մարդկային տգիտությունից, եւ ցավոք իր արտահայտչամիջոցը աղետներն են, ցավոք առաջ այսքան աղետներ չի եղել, ցիվիլիզացիայի զարգացման զուգահեռ աղետները շատացան ու ընդուպ հիմա Ռուսաստանում էլ, Չինաստանում էլ, աշխարհի ուրիշ զարգացած երկրներում էլ, այսինքն սարկել են որոշակի սարկեր կան, որի միջոցով իրենք տարերքներն են կառավարում, արդեն հասել են դրան, ու դա նոր չի։ Այսինքն, այդ էլ է խախտում բնության օրինաչափությունը, եւ դա էլ է գալիս մարդկության գլխին առանձնապես այն տարածքներին, որտեղից որ առաջացել է այդ ամեն ինչը։ Ձեր խոսքում ասացիք, որ Ադրբեջանը գործիքը եւ օգտագործվում է մեծ տերությունների, պետությունների կողմից։ Այսինքն կարելի է ենթադրել, որ Ադրբեջանը հենց կոնկրետ Թուրքիայի եւ այդ մեծ պետությունների, տերությունների ձեռքի խաղալիքն է, խամաճիկն է։ Ասում է, որ Էրդողանի իմ եղբայրն է, Թուրքիան մեր եղբայր պետությունն է, չգիտակցելով, թե գիտակցելով է անում այդ ամենը, միևնույն ժամանակ ծուղակ պատրաստելով իր ազգի, իր ժողովրդի հանդեպ։ Ցանկացած երկրի ղեկավար, հատկապես դիկտատոր, որպես այդպիսին, որը կարճած է աթորից եւ չի ուզում պոկվի, 100 ամյակներով, 1000 ամյակներով միշտ իրենք ժողովրդին դիտարկում են որպես ռեսուրս, որպես մատաղացու։ Հիշեք, որպես մատաղացու, այսինքն իրենք սրտացավ չեն իրենց ժողովրդի, իրենց գենի, իրենց հայրենիքի, իրենց ավելի շատ նյութապաշտական իրենց շահերն են հետաքրքրում։ Ու դա վաղուց վանից էլի, այսինքն նոր չի ձևավորվել, ուղղակի հիմա շատ խիստ է արտահայտվում, որտեղ ոնց որ ընդհանուր տեխնոլոգիայի զարգացման զուգահեռ մարդկային, այսպես ասած, միգրացիան բաները շատացել են, տեղաշարժերը, եւ մեդիան էլ է ամեն ինչը ոնց որ սենց արագ է տեղ հասնում ամեն ինչը, եւ այդ ամեն ինչը մենք արագ ենք ապրում։ Այսինքն կարելի է եզրակացնել, որ Էրդողանը օգտագործում է Ալիևին եւ դեն է նետելու։ Ինքը այնքան է օգտագործելու, մինչեւ որ ոնց որ ասած իր կարիքները ինչքան կարողանա օգուտ քաղել, երբ որ զգա որ արդեն այսպես ասած օգուտ չունի, կարող է շատ sense ժպիտով ասել կներես եղբայրս, էլ չկարողացա քեզ օգնել։ Բայց քանի դեռ շահ ունի, քանի որ ոնց որ ասած կերս բարեկամություն են խաղում իրար մեջ, իրենք միշտ էլ շունուկատու են, ոչ թե շունուկատու են, այլ ոնց որ ասած փող ամեն մեկի իր շահն ունի, ամեն մեկը իր շահն ունի, փող շահավետ համագործակցություն, դրա համար կոչվում են եղբայրական փող շահավետ համագործակցություն։ Անկախ ամեն ինչից կա կոնկրետ պետություն, որի անունն Ադրբեջան է, եւ այդ ապուրինի ծնված պետությունը ընկել է հայի հետևից։ Ընկել է հայի հետևից, ցանկացած միջոցի պատրաստ է, ցանկացած մեթոդով պատրաստ է հայաթափել Արցախը, բնաջնջել հային, նոր ցեղասպանություն կազմակերպել, դրա վառ օրինակը Արցախում Արցախի բնակիչներին 120,000 մարդու սովամահության մատնելն է։ Այդ քայլերը ում կողմից է հաշվարկվում Ադրբեջանի նման քաղաքականության, եւ որ պետություններն են կանգնած նրա մեջքի հետևում եւ հովանավորում են նրա այդ գործողությունները ի վնաս Հայաստանի։ Անցյալ անգամ ասեցի, որ բոլորիս էլ գաղտնիք չի, որ այդ ոնց որ ասած այդ դաշինքը, այսպես ասած, Թուրքիա, Ադրբեջան, Իսրայել, Պակիստան, ես այդպես եմ հասկանում, որ իրականում հայատաց են, հայ դեմ են, հայ գենից վախենում են, եւ ոնց որ իրականում իրականացնում են մեզ Թուրանի, ուզում են իրականացնել, ասենց ասեմ, մեզ Թուրանի ծրագիրը, բայց ես անկեղծ եմ ասում, շատ անգամ եմ փորձել հասկանալ կապի միջոցով, թե
իրականում տեղի ունենալու վերջնականապես Թուրանի մեծ Թուրանի ծրագիրը, ինձ եկավ այն պատասխանը, որ վերջնականապես տեղի չի ունենալու մեծ Թուրանի իրենց բաղձալի երազանքը։ Իրենք պայքարելու են, ամեն ինչ անելու են դրա դեմ, նույնիսկ իրենք իրենց են ոչնչացնելու որոշակի առումով, որ կեղծ իմիտացիա ստեղծեն, ոնց որ արեցին 90-ականների պատերազմին, իրենք իրենց գյուղերն էին ոչնչացնում, որ մարդկանց արթնացնեին, որ լարեին մեր դեմ, այդպիսի պրոցես տեղի ունենալու, որ իրենք որ չկարողանան իրենց ծրագիրը իրականացնեն, որովհետև ես ինչի եմ ասում, չեն կարողանալու, ոչ թե մտածում եմ, ասում եմ, կամ չեմ ուզում դրա համար, այլ կոնկրետ տեզերքի ծրագրերի, ապագա ծրագրերի մեջ, այսինքն այդ զոնան ինքը մուսուլմանական չի լինելու, մուսուլմանական չի լինելու, այսինքն հիմա հետաքրքիր ինֆորմացիա եկա վերջի շրջանում, մոտարապես մի 10 օր առաջ, ինչ հետաքրքիր ինֆորմացիա եկավ, աշխարհի էներգետիկ դաշտերը փոխվում են, այսինքն էներգետիկան երկու տեղ է բաժանվում, որպես հետագայում մարդկությունը տեղ ճիշտ զարգանա, հոգևոր զարգացման մասին է խոսքը, դա մեկ ցույց տվեց որպես Սիբիրի տարածք, Ռուսաստանի Սիբիրի հատված, մեկ որպես Կովկասի այս հատվածում, այսինքն այդտեղ հիմա լուրջ աշխատանքներ է գնում տիեզերական ուժերի կողմից, աստվածային ուժերի կողմից, որպիսի իրենք չթողան այդ հանցավոր ծրագրերը իրականացվեն։ Այդ կապի միջոցով նաև եկավ ինֆորմացիա, որ երկու անգամ կանխվել է լուրջ վերին ուժերի կողմից, կոնկրետ լուրջ կանխվել է վերջին մի տարվա մեջ, մոտարապես մի տարվա մեջ երկու լուրջ ատոմային աղետալի մարտակործան պայթյուն։ Ես չհասկացա կոնկրետ որ պետություններ կամ ու միջոցով, բայց կոնկրետ երկու նման փորձ կանխվել է, որը ոնց որ կարելի ասել մազը մնացել, որ այդ տեղի ունենար։ Վլադիմիր Պուտինը մի քանի անգամ բացահայտ ասել է եւ ոչ միայն ակնարկել է, ասել է, որ գործի կդնի, եթե Արևմուտքը եւ Ամերիկան իրենց, այսպես ասած, մարտավարական ծրագրերից ետ չկանգնեն, քանի որ դուրս են եկել Ռուսաստանի դեմ։ Հիմա նաեք սենց ասեմ, էլի Ռուսաստանը գործի կդնի դա։ Ինքը ուզեցել է հավանաբար գործի դնի, բայց էլ եմ ասում, միջամտությունը, որ չի եղել մինչև այսօր նմանատիպ աղետ, ես վստահաբար ասում եմ, որտեղ այդ ինֆորմացիան եկա, որ կանխվել է, որովհետև հիմա ինչը տեղի ունենում Ռուսաստան-Ուկրաինա հարաբերության մեջ, դա եղբայրասպան պատերազմ է, դա քաղաքական խաղեր են, որովհետև հետո իրենց նախնիները ամաչելու են իրենց երեսին ու ներողություն են խնդրել միմյանցից, ես դա տեսնում եմ, բառացի տեսնում եմ, իրանք ուզեն թե չուզեն եղբայր են լինելու, որովհետև ծրագրով տիեզերքի դենց է դրված։ Շատ բարի, նախորդ հարցս մասամ պատասխանեցի, խնդրում եմ նաև երկրորդ մասին անդրադառնանք, ասացի, որ Ադրբեջանը երբ նման քայլերի է դիմում, ասեցիք, որ պետություններն են կանգնած նրա թիկունքում, ուզում եմ իմանալ, ինչ հաշվարկ է արված, ինչ ծրագիր է գծված, թե այդ երկրների կողմից, որոնք հրամցրել են Ադրբեջանին, եւ Ադրբեջանը ինչպիսի նախագիծ է գծել եւ ինչ մտադրություններ ունի Չարիքի։ Նայեք, այստեղ ասենց ասեմ, Ադրբեջան ինքնուրույն չի կարա նախագիծ գծել, ինքը կատարածույն է։ Բնականաբար իր կտորը ստանալով։ Այսինքն քանի որ այստեղ խնդիրը ավելի խորք այն, այդ պետք է մարդկությունը ուշադրություն դարձնի, որովհետեւ նայեք, ժամանակին եղել է նման բան, կանխվել է, որը կոչվել է լի ոնց որ ասած պանթուրկիզմի ծրագիրը, այն բայց ուրիշ անվանում եղել է, մուսուլմանություն, աշխարհի մուսուլմանություն, մուսուլմանականացում, որը կանխվել է, այսինքն հիմնական այդ ծրագիրը խախտել է, որ տեղի չունենա, խախտել է, այսպես ասած, Չինգիս խանը, չի թողել իր հարձակումներով, իր ամեն ինչերով, այսինքն հիմա էլ այդ համաշխարային մուսուլմանականություն, օրինակ Եվրոպայում շատ տեղեր տեսնում ենք, որ մուսուլմանները վխտում են։ Այո։ Ես կրոնի դեմ ոչինչ չունեմ, որտեվ կրոնի խորքային
ցանկացած կրոնի խորքի հիմքում ճշմարտությունն է աստվածային, բայց իրենք կրոնը վերածելով քաղաքական զենքի, որպես ժողովրդներին զոմբիացնելու, առաջ տանելու իրանց սկեղս նպատակները իրականացնելու և ժողովրդի էներգիան ծծելու, այսպես ասած, այսինքն իրենք ոնց որ ասած ուզում են ոչ միայն տարածաշրջան, նաև աշխարհը մուսուլմանականացնեն ու դրա դեմ հիմա լուրջ պայքար է գնում, այսինքն որպեսզի նորեն հասկանում, թե Անգլիայում, Ֆրանսիայում, Եվրոպայի տարբեր տեղերում թե ինչ է կատարվում իրականում, այսինքն ստեղ ոնց որ բացահայտ հակաքրիստոնյա գործողություններ են տեղի ունենում ամբողջ մոլորակում։ Այդ հակաքրիստոնյա գործողությունների ծավալված գործնեության, որ այդ գերտերությունները ծառայելով չարիքին փորձում են իրենց առաքելությամբ ծառայել սատանային և այսպես ասած ընկել են մեզ պես ժողովուրդների հետևից, այդ ծրագիրը տիեզերքում միթե իջիկ չի լինելու, միթե չի խափանվելու աստծո լույսով, բարության լույսով։ Վստահաբար կարող եմ ասել, որ խափանվելու է, բայց օդից չի խափանվելու, այսինքն մենք այստեղ որպես լույսի, մենք պետք է գիտակցենք, որ մենք լույսի մասնիկներն ենք, այստեղ աստծո ծրագրի իրականացնող մասնիկներն են, դրա համար մենք իրավունք ունենք որպես հայ ազգ լինել եսասեր, լինել փողասեր, լինել նյութապաշտ, լինել ոնց որ չարակամ, լինել նախանձող, քանի որ մենք վերցրել ենք չարի որակները մեր մեջ, դրա համար մենք էլ ենք տառապում, մենք պետք է գիտակցենք, որ ով է արիացին, ինչ որակների կրողն է արիացին, արիացին օրինակ սենց ասեմ, որպես հայերը արիական ընտանուր, այսպես ասած համակարգի մի կարևոր մասնիկ, իրենք ծառայել որպես դերակատար են ունեցել մեծ մեկ քրմական ուժեղ դասի մեջ, քրմական գաղտնի, մեկ ռազմական, մենք մարտիկներ ենք, մեր գենի կոդի մեջ մենք կամ քրմեր ենք, կամ մարտիկներ ենք, հիմա այդ մարտիկների էներգիան տարբեր միջոցներով քնցրել են, նարկոզի տակ են դրել։ Դա ի՞նչ միջոցով են քնածրել։ Տարբեր վախ տարածելով, մեդիայով, դեմագոգիայով, կեղծիկով, մեր մեջ չարը սերմանելով, բաժանելով։ Իսկ հնարավոր է այդ ամենը անել հենց կոնկրետ մասնագետների միջոցով, էքստրասենսների, այդ չար ուժերին տիրապետող մարդկանց կողմից թշնամու երկրից, որպիսի ներազդեն այդ մարտական ուժի վրա։ Այդտեղ ոչ միայն էքստրասենսներով կամ մասնագետներով, այդտեղ ամեն ձևով սնունդից սկսած պետք է վերանայվի, թե որ երկրներից ինչ է մտնում ստեղ, ոնց են սնտի միջոցով, նարկոտիկների միջոցով, տարբեր օտարացին երևույթների միջոցով, խաղերի, չգիտեմ, օտարարժեքների միջոցով մեզ թուլացրել են, իրականում շատ են թուլացրել, դրա համար մեր գենը հիվանդացած է հիմա, դրա համար մենք զարմանում ենք, խի ոտքի չեն կանգնում, խի չեն միավորում, որտեղ գենը հիվանդ է, ամբողջ մարդկությունն է հիվանդ, բայց առավել ևս հայ գենը, որ այդքան հզոր է, զորավոր է, ինքը հիմա հիվանդացած է, հիվանդ մարդու չատ բան չես կարա պահանջես, պետք է գենի առողջացում տեղ ունենա։ Հոգևոր տերորի գործոնն եք այդտեղ։ Միանշան հոգևորի բացը կա, հոգևորի ոնց որ երբ որ կա հոգևոր կառույցը, ինքը չի գիտակցում իր ֆունկցիայի լրջությունը, պատասխանատվությունը, չեմ ուզում մեղադրում, ուղղակի ասում եմ, չի գիտակցում, չի գիտակցում, ես կարամ վստաբար ասեմ, չի գիտակցում իր դերն ու նշանակությունը, պատասխանատվության չափը, երբ որ չի գիտակցում, արդեն այդտեղը բաց է մնում, ոչ ոք այդտեղը չի կարա լրացնի, մի հոգին չի կարա լրացնի։ Սովորական քաղաքացին ինչպես լրացնի այդ ամենը։ Շատ ճիշտ հարց եք տալիս, սովորական քաղաքացի չկա, կա հայ, ավելի ճիշտ, որը մենք պետք է չդնենք այդ շկալայի, այդ եվրոպական շկալայի տակ պետք է չմնանք որպես գոյ, որովհետև մենք ոգեղեն ենք, ես չեմ ասում բոլոր մյուսները ոգեղեն չէ, բայց ես նշում եմ մենք ոգեղեն ենք, մենք պետք է առաջնորդվենք ոգու սկզբունքներով, ինչը ոգուն պետք է արթնացնի, այսինքն արտարություն, արտարության համար պայքարն ու ընդուպ ոնց ասեմ մահանալը, եթե ինքդ քո խղճի առաջ, ինքդ քո աստծու առաջ, մենք համարվելով թեկուս ինտեգրվելով որպես արիականիս քրիստոնյա ժողովուրդ, այդտեղ հակադրություն շատ չկա, այդտեղ ընկալման խնդիր կա,
Այսինքն կապչունի դու Քրիստոսին ես երկրպագում, թե Արամազդին, եթե քո սերը անկեղծ ու դու գիտակցում ես քո գենիայությունը, թե հակադրություն չկա Քրիստոսի Արամազդի մեջ, մեծ հաշվով։ Այստեղ ընկալումներն են տարբեր, որ ժողովրդին փորձել են պարակտել, վայ դու արիացի ես, դու քրիստոնյա ես, դու մուսուլման ես, իրականում պետք է գիտակցենք, որ արիացի ենք, Քրիստոսը արիացի եղել, արիական սկզբունքների կրող եղել, գնացել է արևելք, ուսումնասիրելով արիական ուսմունքները եւ ուսմունքը բերել տարածել է խորքային միստիկ առումով Քրիստոսի ցանկացած խոսք արիական է։ Իսկ այնտեղ հակադրություն չկա ոնց որ արիականության եւ Քրիստոսի տված ուսմունքի մեջ, շատ նման են ու մեկը մյուսին լրացնող են տարբեր մոդելներով, էլի։ Համար, այսինքն նաեւ մենք պետք է կրոնի դիտակցումը ճիշտ ընդունենք, հավատքի, հա, հավատքի, որ թե հավատքը իր տեղը, բայց հավատքը երբ որ վերածվում է արդեն կրոնի, կրոնն է ճյուղերի, ճյուղերն էլ աղանդների, արդեն կրոնի իմաստային մասը կորում է հոգևոր մասը եւ մնում է ֆիկտիվ մասը, որը շատ վնասակար է, շատ ահավոր վնասակար է մարդկության համար եւ մեր ազգի համար։ Հիմա անկեղծ եմ ասում, օրինակ եթե ցանկացած քաղաքական գործիչ ուզում է դերասան լինի, ուզում է հայտնի մարդ լինի, իր խոսքի հետ կան ազդեցիկ չի անհրության, ինչքան որ հոգևորականի։ Այսինքն ես կոչ եմ անում, խնդրում եմ, ոչ թե կոչ եմ անում, խնդրում եմ, այսինքն որ ցանկացած հոգևորական գիտակցի, որ իր վրա դրված է մեծ պարտականություն ամբողջ ազգի ոչ միայն ներկայի, նաև ապագայի սերունդների պատասխանատվություն, որտեղ ինքն է կամավոր գնաց է մտել այդ ծառայության մեջ, ոչ ոք չի ստիպել իրան։ Եվ ինքը պետք է գիտակցի այդ պարտա, ոնց ասեմ, այդ գիտակցումը ազգանվեր, թե պատմական ընկալման գիտակցությամբ, թե ներկայիս խնդիրների միավորությամբ, մենակ հոգևորականությունը կարա ռեալ միավորում ես, ոչ թե քաղաքական ուժերը, ոչ թե դերասանները, ոչ թե մենք արդյոք այսօր պատրաստ ենք հոգևորականի խոսքը լսելու։ Կլսենք, ես վստահ եմ, որ կլսենք։ Այնպիսի անջերպետ են առաջացրել հոգևորականի եւ սովորական հայի միջեւ, որը լավ տեղ չի տանում։ Համաձայն եմ, բայց մենք պետք է իրականում ոնց որ չտրվենք այդ անջերպետներին կամ այդ մարդկանց։ Դա արդեն կա, իրավիճակը այսպեսի մի չէ։ Հայը ինչքան արժեք ունի եւ ինչքան արժեք է ունեցել այսօր եւ տարիներ շարունակ վերջին շրջանում, այդ արժեքները թիրախավորվում են, թիրախավորվում են, փորձում են այդ արժեքներին մեկ այլ կողմից ներկայացնել եւ փորձում են այդ արժեքների մեջ բերել եվրոպական արժեքները եւ այդ խառնածնության հետեւանքով մարդկանց շեղել եւ այստեղ է կորում նաեւ հայրենիք ունենալու, հայրենիք պաշտպանելու զգացողությունը, որը վտանգի տակ է այսօր։ Համաձայն եմ, որտեղ տարբեր ոնց որ աղանդներով էլ այս փորձում են մեր մեջ հոգեվոր դաշտում մեզ, հա, տերորի ենթարկում։ Բայց ես վստահաբար կարող եմ ասել, եթե օրինակ հոգևորականները ինքնաբուխ ի սրտե սրտացավ, ժողովուրդը զգում է, մարդիկ զգում են, որն է կերծ, որ օրինակ ոչ բոլոր հոգևորականներն են ոնց որ ուղակի իրենց գործան կան մեջները, իրականում որ մարդիկ հավատով են գնում պատարակի, հավատով են գնում եկեղեցին, ես չի որ չկա այդ հավատը, բայց իրանք պետք է դիտակցեն, իմ ասած իմաստը այն է, որ իրանց վրա մեծ պատասխանատվություն կա, որ իրենք այսօր հասական պայն, եթե նույնիսկ համաշխարհային մակարդակով կարող են բան փոխել, ոչ թե այդքան քաղաքական գործիչները, արտաքին գործերի նախարարությունը կամ բան, ես վստահ եմ, որ եթե հոգևորականությունը ճիշտ արթնացում տա ու ժողովրդի մեջ արթնացնի, որտեղ հավատով ու սիրով դի արթնանանք մենք, տեսեք, շատեր ասում են, ոնց արթնանանք, ով միավորի, ոչ մի քաղաքական ուժ կամ կերպար չի կարող միավորել, շատ դժվար է, ես չեմ տեսնում, բայց ես վստահ եմ, եթե հոգևորականության միջից ոնց եղավ Սարդարապատում բոլոր եկեղեցիների զանգերը տվեցին, որ մարդիկ արթնացումը տեղի ունեցավ, հոգեշնչումը ապահովեց, ես վստահ եմ մեր հոգևորականներին, եթե ու վստահաբար կարող եմ ասել, եթե իրենք նախաձեռնեն այս ամեն ինչ ու փորձեն ժողովրդին միավորել, որ բոլորը բողոքում են, թե միավորում չկա, մի բռունցք չկա, ամեն մեկը, այդ միակ ես տեսնում եմ, որ առաջինը հոգևորականներից պետք է սկսվի, ինքնաբուխ պետք է սկսվի, եթե չսկսվավ հոգևորական իրատեղում չեղավ ու այս վտանգի ժամանակ ինքը դուրս չեկավ
որպես, չգիտեմ, թեկուզ զենք վերցնի, թեկուզ իր աղոթքն ասի, կապ չունի, այսինքն կարևոր ինքը կանգնի ժողովրդի կողքին, ցույց տա, որ պաշտպանված է հոգևոր առումով, միանգամից հոգևոր ռեզոնանս կարդնանա ժողովրդի մոտ, ազգի մոտ, ազգային ոգին այդ ժամանակ կարդնանա, շատերը ասում են, ինչ անենք ազգային ոգին արթնանա, դանդաղ է արթնանում, եթե ինչ-որ բաներ ենք անում. Հոգևոր մասով եք տեսնում միայն ազգային ոգու արթնացումը? Ուրիշ ձև չեմ տեսնում, մնացած շատ դանդաղ ու ժամանակ չունենք, եթե մենք չունենայինք այս խնդիրները, որ այսօր կանգնացենք թե Արցախում, թե Հայաստանում, այս օրասական վիճակի առաջ անպաշտպանության, ոնց որ կասեի, հա, էլի ոչինչ, բայց այսօր իրականում այդ ռեզոնանսը տեղի է ունենալու հոգևորական դաշտի ակտիվացման, նույնը ելեմ ասում զարդարապատում, որ եղավ, սկսվեց հոգևորական բանից, այդ կայծը, որ մենք ասում ենք, այդ կայծն է պետք, այդ պետք է լինի հոգևոր խորհրդի միջոցով, կոնկրետ, չգիտեմ, որոշումներով, որը ավելի մեծ ռեզոնանս կտա համաշխարային մակարդակով, ընդուպ քրիստոնյա աշխարհին կոչ անելով, առհասարակ, այսինքն տարբեր լծակներ կան, որ մենք պետք է օգտագործենք, թե հոգևորականությամբ, թե արտաքին քաղաքականությամբ, թե մեդիայով, լծակներ կան, որը մեր դեմ է օգտագործվում, այդ բոլոր լծակները մեր դեմ է օգտագործվում։ Շատ բարի, որպես պայծառատես կարող եք կանխատեսել կամ դուք էլ եք ձեր մեջ զգացել, տեսել, որ Հայաստանում կա ուժ, որը կարող է կոնկրետ ներազդել Հայաստանում ստեղծված իրավիճակի վրա և կոնկրետ իրադարձությունների ընթացքը փոխել։ Դուք տեսնում եք, կա տենց ուժ, կա տենց, չեմ ասում մարդ անհատ, կա նման ուժ։ Կա նման ուժ, որը դրսից են կառավարում, ոչ թե ներսում են ապրում այդ ուժերի ներկայացուցիչները, կամ իրանք ներսում ունեն որոշակի, այսպես ասած, անձիկ, որոնք որ որոշակի գործողություններ անում են կամ ինֆորմացիա են հավաքում, այսպես ասած, տարբեր առումներով, բայց կան ուժեր, որ ռեալ աշխատում են Հայաստանի վրա, կոնկրետ ռեալ աշխատում են։ Լավ առումով։ Չէ, քանդելու առումով։ Չէ, ես լավ առումով էի հարցը տալիս, կա ուժ, որը այս իրադարձությունների ընթացքը կփոխի և կտանի դեպի, այսպես ասած, լույս, վերելք։ Նայք, ես սենց եմ տեսում, որ փորձում եմ պատկերացնել մեր ամբողջական Հայաստան աշխարհը ու դրական բացական էներգիաների տեղաշարժը, բացականը ոնց որ սենց այդ համատարած գորշ ամպիտեսկով նստած է մեր վրա, բայց որ վերևից նայում ես, այնքան լուսավոր կետեր կան ծրված, որը պետք է միավորվի, եթե ես այդ լուսավոր կետերը չտեսնեի, այդ պոտենցիալ չտեսնեի, այսօր ստեղ չէի լինի, չէի խոսի, այսինքն իմ խոսքի իմաստը այդ, ես տեսնում եմ, որ այդ կետերի միավորումը ամենաէֆեկտիվը, ես չեմ ասում միակը, ամենաէֆեկտիվն ու արագ ու այսօրական օրհասական պահին պետք է լինի հոգևորականի կողմից, հոգևոր արժեքների վերագիտակցումից ու միավորումից, այդ ժամանակ ես կհավատամ ու այն, ինչը կանխորոշված է որպես ապագայում դրական փոփոխություն Հայաստանի աշխարհի համար, ավելի արագ տեղի կունենա, քան պետք է տեղի ունենա։ Մի քանի արագ հարցեր եմ նախապատրաստել ձեզ համար։ Հայաստանի սահմաններին ինչպիսի վտանգներ եք տեսնում այսօր։ Անկեղծ ցավոտ հարցը չեմ ուզում այդ հարցին պատասխանել։ Չեմ ուզում պատասխանել։ Ցավոտ է։ Շատ ցավոտ է իմ համար։ Բայց տեղյակ եք։ Չեմ ուզում բարձրաձայնեմ որոշակի ինֆորմացիաներ։ Շատ լավ։ Ասում են, որ այսօր Ալիևը փակուղում է, այդպես է։ Մեծ հաշվով փակուղում է, բայց այս պայդրությամբ կարելի ասել ինքը որոշակի պլաններ, հաշվարկներ ունի, ոնց դուրս գա այդ փակուղից։ Ինչպես է հայտնվել այդ փակուղու մեջ, իր պատճառով, թե բնականաբար իր ագահության, իր ոնց որ ասած դեմագոգության պատճառով։ Ադրբեջանին դաժան անակնկալ է սպասվում։ Այդպես է գրված։ Որտեղ։ Տիեզերքի գրքում։ Տիեզերքի գիրքը բառացիորեն և տառացիորեն
Ի կատար է ածվում այնտեղի նկրվածը։ Չի քննարկվում։ Ալիևը միթե գիտի իր գլխի գալիքը։ Եթե ինքը վաղուց չգիտենար իր գլխի գալիքը, չէր լինի 44 օրյա պատերազմ։ Իսկ հիմա ինչի է երազում հասնել։ Հերթական անգամ իր իշխանությունը երկարացնելու, որ ժառանգով փոխանցի իր որդու։ Ինքը դա անում է իր սրտով, իր ցանկությամբ, թե պարտադրված գործարքի միջոցով։ Չի կարող այդ գործարքից հետ կանգնել։ Եթե կանգնի, ինքը չունենա իշխանություն, չունենա փող։ Վախենում է անպայման։ Ալիևը, այսպես ասած, այս աշխարհից գնալու է իր սարսափների ձեռքով։ Դա ես չեմ որոշում, չեմ ուզում դենց ինֆորմացիա բացել, ոչ մեկի մահը չի կարելի բացահայտել։ Բայց ինչ եք նախատեսում։ Ասում եմ, չեմ ուզում բացահայտել։ Բայց տեսնում եք։ Ամեն դեպքում իր բնական մահով չի գնալու։ Շնորհակալություն, Կարեն։ Շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք։ Շնորհակալություն փոխադարձաբար։ Տեսլականի տաղավարում զրուցում էի պայծառատես էքստրասենս Կարեն Ափոյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, խաղաղություն Հայաստան եւ Արցախ աշխարհին։